Կա երկու քննադատություն, որոնց ես ուզում եմ անդրադառնալ, որովհետև այդ քննադատությունը ես միջև ուրիշների կողմից լսել, այդ քննադատությունը ինքս եմ դրել իմ առաջ։ Հարցը հետևյալի մասին էր. Իսկ ինչու մենք հենց սկզբից չմեկուսացրինք այն բոլոր քաղաքացիներին, ովքեր պոտենցիալ վտանգ էին ներկայացնում համաճարակի տարածման առումով։ Դա ունի շատ կոնկրետ պատճառ, շատ կոնկրետ, հիմա ես փորձեմ ներկայացնել։ Ուրեմն մենք ամսի 22-ին, 20-ին արդեն գիտենք, որ Իրան իսլամական հարաբերությունում համաճարակ է բռնկվում, և մենք շատ արագ միջոցներ ձեռնարկեցինք սահմանի հաղորդակցությունը, անցանելիությունը, սահմանափակեցինք չվերթները, սահմանափակեցինք։ Բայց փետրվարի 20-ից մինչև մարտի 15-ը Իրանից Հայաստանի Հանրապետություն ժամանելը, Հայաստանի Հանրապետության այն օտարերկրացիների մասին չեմ ասում, 3509 քաղաքացի, որոնք անցել են ստուգում, ջերմաչափում եւ այլն։ Եթե մենք 3509 քաղաքացուն բոլորին մեկուսացնեինք, մեզ դրա համար պետք կլներ 10 հատ Golden Palace հյուրանոց։ Հավանաբար 10 հատ Golden Palace հյուրանոց։ Ընդ որում, այս 3509 քաղաքացիներից 3-ն է, որ այսօր հաստատվում է, որ իրանք հիվանդ են, հիվանդություն ունեն։ Այսինքն մենք 3509 քաղաքացու 14 օր տանում փակում ենք, և մեր մեկուսացման ռեսուրսը ամբողջը սպառում ենք։ Սրանից հետո գալիս են 813 քաղաքացիները Իտալիայից, և մենք արդեն տեղ չենք ունենում։ Լավ, այս 813-ին էլ ենք տեղավորում։ Գալիս են հետո 1000 հոգի Ֆրանսիայից, որտեղ նույնպես թևածում է, և ընդ որում, այսինքն հնարավոր չի բոլորին և անընդհատ տեղավորել, բայց հաջորդը կա։ Այս 3509 քաղաքացիներին, երբ որ մենք ի սկզբանե մեկուսացնում ենք, վերջը բոլորը ասում են՝ մենք բացատրեք, մենք ինչ ենք մեկուսացրել։ Մենք 3 հոգու կարողանում ենք բացատրենք, ասում ենք, տեսեք, ձեր մոտ ախտորոշվելա դրական կորոնավիրուս։ Այն 3506-ին չեն կարողանում բացատրել, և 3506-ը մեզ ասում են, ուրեմն ես պայմանագրային պարտավորությունն ունեմ, որ պետք է կատարեի, չեմ կատարել, կրել եմ այսքան վնաս, այսքան գործ պետք է անեի, այս պետք է անեի, դե եկեք մեր բոլորի ծախսերը փոխհատուցեք։ Այսինքն դա բացարձակապես անարդյունավետ քաղաքականություն էր։ Երկրորդը, չվերթը փակելու հետ կապված, որովհետև ինչի՞ միանգամից Իտալիայի չվերթը չփակել, մի քանի անգամ այդ թեման քննարկել ենք։ Եթե Իրան իսլամական հանրապետության դեպքում դա ինչ-որ չափով էֆեկտիվ էր, են մի ռոպեն էլ համարենք, արձագանքել են, օգտագործեն, էֆեկտիվ էր, որովհետև Իրանից չէր կարա մարդը ենթադրենք մեքենայով գնա Պակիստան և Պակիստանից թռնի Երևան, որովհետև չկա այդպիսի թռնի, Իրանից չէր կարող գնալ հասնել Ստամբուլ և ընդտեղից թռնել, առավել ևս Ադրբեջան, առավել ևս Աշխաբադ, որտեղից չկա։ Իտալիայի դեպքում ընդամենը մեքենայով կնստեր, կգնար Վիեննայից կթռներ, կգնար Փարիզից կթռներ, 2 ժամվա ճանապարհի պատմություններ, և մենք որևէ հարց չենք լուծի, Եվրոպայի ցանկացած ուրիշ երկրից կթռներ, և հետևաբար մենք բազմիցս այդ սցենարները քննարկել ենք, և եկել ենք այն եզրակացության, որ դա ուղղակի անիմաստ շարժումներ կանենք, որովհետև հիմա հետահայաց լավ է, ես էլ եմ ասում, ասում եմ ամսի 29-ին Իտալիայի, չնայած մյուս կողմից էլ, եթե ամսի 29-ին, երբ որ մեր սիրելի հայրենակից եկել է, այդ օրը փակած լինենք, լավ, ինքը չեկավ Միլանից, չթռավեկավ, գնաց Վիեննայից, թռավեկավ, էլի նույն ձև, որ ջերմաչափում անցավ, գնաց իր տուն, դուռը փակեց, մեզ ոչ մեկից ներս չթողեց, այսինքն այստեղ որևէ մեր գործողության արդյունքի, այ ուրիշ բան, եթե մենք 100%-ով իմանայինք, որ այսօրը գալու այս մարդը, այսօր այս մարդը իհարկե կարող ենք լուծել, բայց շնորհակալություն հարցի համար, այս պարզաբանումը կարծում եմ կարևոր է։